Աշխատում էի որպես պրակտիկ լոգոպեդ ու շատ մեթոդներ էի փորձարկում երեխաների հետ, ամենաարդյունավետ ու լավ մեթոդը դրանք խաղային մեթոդներն էր։ Զարգացնող խաղային այդ մեթոդները համեմատաբար թանկ են, քանի որ դրսի արտադրանք են, իսկ դրանք բոլորին հասանելի դարձնելու լուծումը մեկն էր՝ հիմնել տեղական արտադրություն։ Ունենք գործած խաղալիքների շարքը 0+ երեխաների համար, ունենք 3+ երեխաների համար իրենց կարելու պայուսակներ, տարբեր խաղալիքներ, իրենց սիրելի խաղալիքը իրենց ձեռքով, ունենք փայտի տարբեր տեսականի երկու կիսակունդը զարգացնող լաբիրինթներ, հիշողությունը զարգացնող տարբեր խաղեր, ունենք գորգերի լայն տեսականի։ Վարդուհու պահարանում 100-ից ավելի խաղեր կան, որոնք առանձնանում են բազմազանությամբ ու տարիքային շեմով։ Կան խաղեր, որոնք նախատեսված են 2-ից 12 տարեկանների համար։ Ես պատրաստել էի մկնիկ, սկսեցի ես գլխից, հետո իրա մարմինից, հետո ականջներ արեցի։ Վարդուհու խոսքով զարգացնող այս խաղերը ստեղծելիս իրեն ոգևորել են նաև ծնողները, որոնց հորդորով էլ կազմել է «Արի խաղանք» մայրիկ ձեռնարկը։ Մայրիկները իրենք էին խաղում երեխայի հետ, թեմաները շատ բազմազան էր 2-ից 6 տարեկան երեխաների հետ, եւ վերջում անպայման մայրիկը պատրաստում էր երեխայի համար ամեն թեմային բնորոշ օրիգամի, եւ այդպիսով ծնող երեխա կապը, երեխայի զարգացումը հենց մայրն էր ապահովում։ Վարդուհին վստահեցնում է երեխաների հետ ամենօրյա շփման փորձը ցույց է տալիս։ Այս խաղերը նպաստում են դրական էմոցիաների ձևավորմանն ու խոսքի զարգացմանը, քանի որ երեխաները սովորում են ինքնուրույն նկարեն, կարեն, ներկեն, ստեղծեն, եւ այդ միջոցով զարգանան նրանց բոլոր հոգեկան գործընթացները՝ հիշողություն, մտածողություն, երևակայություն, խոսք, ուշադրություն, արագ կողնորոշվել, որը նախադպրոցական երեխային օգնում էր դպրոցին, դպրոցականին օգնում էր իրենց ուսումնական գործընթացում։ Աչքերի մեջով կարեչի եւ ստացա ծուտիկ։ Բրենդը, դիզայնը, լոգոն ու փաթեթավորումն արդեն ունեն, խաղերը լայն տեսականիով շուտով տեղական շուկայում կլինեն։ Խաղերը համապատասխանում են բոլոր ստանդարտներին, անվտանգ են երեխաների համար։ Հաջորդ քայլը արտադրամաս բացելն ու ինտերակտիվ գրախանութ ունենալն է, որտեղ երեխաները կարող են գալ, խաղալ եւ գնել հավանած զարգացնող խաղը։ Սահկանուշ Միրզոյան, Արման Թովմասյան, Լուրեր